Ասում եմ, գիտես, ես ու Արամը ինչ ենք մտածել, որոշեցինք, որ վաղը, քանի որ մեր վերջի սանկնա, այսօր պետք է հավաքվենք ու մի լավ նշենք այդ առիթով։ Ինչ կարծիք ես։ We'll be right back.
Անկեր Համբարձումյան։ Հա։ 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 Ո՞նց ստաց ոպեից։ Երեխեք վեր կացրեք իչ։ Չա երեխեք։ Համբարձումյան Համբարձումյան է զանք։ Երուսենք կաղեք կնեիք։ Երեխեք կացրոպեից մեր չի զանք երեխեք։ Մեր շորեր երեխեք բոբեր մազեր են չենք անելու, երեխեք ոնց ենք հասցնելու։ Ուճապի մի մարդ կպեք, ես կասեմ իչ կատ Մամ, ես պատրաստ եմ։ Պատրաստ եմ, պատրաստ եմ։ Հա։ Եկա։ Էլեգա։ Երեխեք, մի րոպե, կարևոր չի ոնց եղավ, կարևորը որ բոլորս պատրաստ եք։ Եկեք, վազեցի։ Հիշեցի։ Արցունքի միջից նայում, ջերմ ժպտում ենք մենք իրար, մեր մեջ հուշերն են նույն վար, ուրախ դխուլ նույն խոհերը, իսկ շուրջը տակ հայացքներ են, դեմքեր էր այնքան հալազատ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի ուսուցիչներ, մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր տարիներ։ Մենք ձեզ ասում ենք մնաք բարով, մեր սիրելի մեր հարազատ դպրոց հենց մեր օրեն ու լուսավոր դարիներ։ Այսօրվանից մեր առաջ բացվում են ուրիշ ճամփաներ նոր, այսօրվանից կյանքն արդեն կանչում է մեզ նոր այլափեր, և սրտերում է հիմա ուրիշ հույսեր, երազներ կան այսօր հրաժեշտի օր է, բայց և տոն մի նոր հայ